Մամոնային ստրուկ և դու զարմացական հայացքով հարցնում ես, ինչպես թե, բայց նախ և առաջ եկեք քննենք, թե առհասարակ ինչ է նշանակում մամոնա, արամերենով այդ բառը գործածվեց, այդ անունը, Քաղդիացիների մոտ փողի Աստծու անունը մամոնա էր։ Փողը ընդհանուր նկարագիրն է, այսինքն հարստություն և այն ինչ որ արժեքավոր ստացվածք է, բոլորը մեկտեղ հանդիսանում են մամոնա։ Չենք գործածում դրամ, որովհետև դրամը Հայաստանի ֆինանսական արժույթի անունն է։ Իսկ ահա բացատրություն տանք ինչու փողը հենց առաջնային է համարվում փողը մամոնայի հետ կապակցված։ Որովհետև մամոնան առաջնահերթ փողի աստվածն է և դրա մեջ մտնում են բոլոր երկրների արժույթները, դոլարը, յուրոն, էլ ինչ, անգամ հայկական դրամը, ֆունտ ստերլինգը և բոլորը մեկտեղ։ Փողը թեև նկատվում է որպես առարկա, object, չէ՞, տեսանելի է, շոշափելի է, սակայն այն ունի կենդանի զորություն, living power, մղող ուժ է, driving force, աշխարհը ինչպես է ճանաչում փողին, եկեք քննենք, փողը խոսում է, ինչպես, շատ փողը, երկար լեզու է բերում, չէ, փողը իշխում է, փողը փակ դռները բացում է, փողը մարդուն դարձնում է ինքնավստահ, փողը քաղաքական իշխանություն է ապահովում, այդպես է թե չէ, աշխարհի մեջ այս մտայնությունը կա։
Փողը բերում է երջանկություն եւ սեր։ Եվ մենք ասում ենք սուտ է։ Փողը կարող է գնել առողջություն։ Ճիշտ է թե սուտ։ Մի օրինակ ձեզ բերեմ։ Steve Jobs, գիտեք, երբ որ այս անունը տալիս ենք անմիջապես Apple, հա։ Այս անձնավորությունը բիզնես մագնատ էր։ 7 բիլիոն, այսինքն միլիարդ դոլարի կարողություն ուներ, 56 տարեկանում քաղցկեղից մահացավ։ Եվ այսպիսի օրինակներ որքան ասեք, հետևությունը թողնում ենք ձեզ։ Փողով կունենաս զվարճություն, հաճույք, ապահովություն, միգուցե, ոմանց համար այդպես է, ոչ անպայմանորեն բոլորի համար, այսպիսին է տեսնում աշխարհը փողին, այն մղող ուժե կենթանի զորություն է։ Առակաց 5-րդ գլուխ եւ 10 համար, արծաթ սիրողը արծաթից չի կշտանում, փողից, նյութական ստացվածքից, ոչ էլ հարստություն սիրողը երկրի բերքից եւ եզրակացությունը սա էլ ունայնություն է, դատարկություն է, անցողիկ է։ Գիտեք, այսպիսի ստորաքարշ մտայնություն կա մարդկանց մեջ, որ անգամ առանց ամաչելու արտահայտվում են հետևյալը։ Եթե մեկը փող չունի, ինչ մարդ է, որ լսել եք այսպիսի բան։ Եթե միջեմա չեք լսել, կլսեք, բայց կարծում եմ շատերը լսել են նման արտահայտություն։ Մեկի մասին խոսում են, ինչ ունի, ուրեմն այդ ունեցածով է, որ պիտի պատկերացում կազմեն, ով է այդ անձնավորությունը։ Ուրեմն մարդու որակումը, այսինքն չափանիշը ոչ թե բնավորության գծերն է, վարվեցողությունն է, կամ մտային զարգացած լինելն է, այլ փող ունենալն է։ Եվ որքան որ շատ փող ունի, ավելի մարդ է, հա։ Եվ գիտեք, շողոքորթողները այդպիսիներին ասում են մեծատառով մարդ։ Մամոնան այդպիսին է դարձրել մարդկանց, ստրուկ է դարձրել, ասել թե ծառա, նշանակում է քիչ բան ասել, ստրուկ։ Մամոնա անունը Սուրբ գրքում 3 անգամ է գործածված, 3-ն էլ Տեր Հիսուսի կողմից։ Նախ, եկեք կարդանք Մատթեոս 6-րդ գլուխ եւ 24 համարը։ Մարդ մեջ չի կրնար երկու տիրոջ ծառայություն անել, վասնզի կամ մեկը պիտի ատե եւ մյուսը սիրե, կամ մեկին պիտի հարի եւ մյուսին պիտի արհամարի։ Չեք կարող ծառայել Աստծո եւ Մամոնայի։ Ուրեմն հնարավոր չէ ճշմարիտ Աստծուն եւ փողի Աստծուն ծառայություն անել։ Հետաքրքիր է, չէ՞։ Հիսուս չասաց փողին, հապա Մամոնային։ Փարիսեցիները, ովքեր որ փնտրում էին Տեր Հիսուսի վրա մի բան գտնեն, որպեսզի հակառակություն իր դեմ առաջանա, մշտապես նրա պատգամներին ներկա են գտնվում, եթե ոչ առաջին գծում, գոնե ներկա են, որպեսզի լսեն ինչ էր խոսում։ Եվ Տեր Հիսուս գործածեց Մամոնա բառը, եւ Հիսուս ոչ միայն իր աշակերտներին էր սովորեցնում, ոչ միայն ընդհանուր ժողովրդին էր սովորեցնում, այլ նաեւ Հիսուս սովորեցնում էր փարիսեցիներին, նրանց ականջներն էր դա լսում։ Ովքեր որ, պիտի ասենք, մամոնասեր էին, սակայն որպես սուրբ էին ներկայանում։ Մարդ արարածին Աստված որպես հոգևոր էակ է ստեղծել նյութական աշխարհի մեջ։ Բայց սատանան կարողացել է նյութով, մամոնայով մարդուն խաբել եւ մարդ այսօր ապրում է որպես մարմին։ Միայն մարմին է։
միայն մարմնի պետքերը, միայն մարմնի հոգերը, իսկ անմահ հոգին դրա մասին անգամ չի էլ մտածում, անգամ չի էլ հավատում, որ իր մեջ անմահ հոգի է բնակվում։ Ոմանց համար մամոնան բացահայտ իրենց աստվածն է, և իրենք արտահայտում են, փողը իմ աստվածս է։ Տեր Հիսուս ևս երկու անգամ գործածեց մամոնան, այդ էլ գտնում ենք Ղուկասու 16-րդ գլխում, խորամանկ կամ անիրավ տնտեսի պատմության մեջ, այս նյութի բացատրությունը որպես քարոզախոսություն ունենք փչացնող տնտեսը վերնագրով, սակայն եկեք կարդանք, քանի որ Տերը մամոնայի մասին խոսեց, ուրեմն Ղուկաս 16-րդ գլուխ և 9 համարը, ասում եմ ձեզ, անիրավ մամոնայից ձեզ բարեկամներ արեք, որպեսզի երբ անիկա պակսի, ձեզ հավիտենական բնականոնների մեջ ընդունեն։ Հետաքրքիր դարձվածք է, հետաքրքիր ձևով գործածեց Տեր Հիսուս մամոնա անունը կամ բառը, անիրավ ոչ թե ի նկատի ուներ անիրավությամբ վաստակված փողը, դրամը, դա ի նկատի չուներ, այլ որ տնտեսը անիրավ էր, ումից որ իր Տերը իր տնտեսության հաշիվը պահանջել էր, և քանի որ զեղծարարություններ էր արել, և հիմա ժամանակը եկավ պատասխան տալու, ինչ պիտի պատասխան տա, հերթական անիրավ գործերին անցավ, որքան որ պարտք էին, այդ թիվը բոլորովին ջնջեց, ասավ այսքան գրի, որպեսզի իր տիրոջը հաճո լինի։ Տեր Հիսուս բոլորովին չգովեց այդ տնտեսին, ընդհակառակը անիրավ տնտես է, փչացնող տնտես է, սակայն համադրության մեջ եթե դնենք, մյուս կողմում Տեր Հիսուս մեզ ինչ է սովորեցնում, որ ոչ թե մամոնային մեզ բարեկամ դարձնենք, այլ մամոնայից մեզ բարեկամ դարձնենք։ Ասել է թե այդ մամոնան գործածելով Աստծո փառքի համար ծառայեցնենք, և մեր գլխավոր գործը որն է, երկրի վրա, քանի դեռ Տերը չի եկել և իր թագավորություն չենք մտել, որպես հոգիների փրկության միջոց լինենք։ Եվ նաև 13 համարում գործածեց ևս մեկ անգամ մամոնա, որ Մատթեոս 6-րդ գլխի 24 համարում գրված է նույնը, նույն բանը կարդալը ձանձրություն չէ, այլ ավելի ինչ է, ապահովություն է։ Ծառամը չի կարող երկու տերերի ծառայություն անել, վասնզի կամ մեկին պիտի ատե, մյուսին սիրե, կամ մեկին պիտի հարի, մյուսին արհամարի, չեք կարող ծառայել Աստծուն և մամոնային։ Շատ ավելի լավ մեր մտքերի մեջ թող արմատավորվի, որ այս սկզբունքը մշտապես մենք հիշենք։ Ում ես դու ծառայում, սա է հարցումը մեզանից ամեն մեկին։ Աֆրիկայում մի պետություն կա, կոչվում է Գանա։ Լսել եք, իսկ գիտեք տեղը որտեղ է։ Արևմտյան մասում է գտնվում, արևելքից Տոգո, հյուսիսից ուրեմն Բուրկինա Ֆասո, արևմուտքում Քոտ դ'Իվուար, լսել եք, այս պետություններն է, եթե չէ, քարտեզի վրա կարող եք նայել։ Դա չէ կարևոր, կարևորը սա է։ Իրենց պետական լեզուն անգլերենն է, բայց տարբեր լեզուներ են գործածում որպես տեղական լեզուներ։ Եվ դրանցից մեկում, լեզուներից մեկով, եթե ուզես հարցնել, որն է քո կրոնը, այդպիսի արտահայտություն չկա, թարգմանաբար դուրս է գալիս, ում ես դու ծառայում, հետաքրքիր է։ Անապատի փորձության ժամանակ սատանան իր հարցերից մեկը Տեր Հիսուսին, որ ուղղեց հենց այդ նպատակներ հետապնդում, Ղուկասու ավետարան 4 գլուխ 5-ից 8 համարները։
Սատանան բարձր լերմը հանելով զանիկա աշխարհի բոլոր թագավորությունները ցույց տվեց նրան վարկյանի մեջ եւ ասավ անոր. այս ամեն իշխանությունը եւ անոնց փառքը քեզ պիտի տամ, վասնզի ինձ է հանձնված եւ ում որ ուզեմ կտամ։ Հասկանում եք։ Սատանայի ձեռքում է ում որ ուզի կտա։ Ուստի եթե դու իմ առջևս ընկնես, երկրպագություն անես, ամենքը քոնդ պիտի լինի։ Հիսուս պատասխան տվեց եւ ասավ նրան. գրված է թե քու Տեր Աստծուն երկրպագություն անես ու միմիայն նրան պաշտես։ Երկրորդ օրինաց 6-րդ գլուխ։ Ասել է թե որ սատանան եթե մեկին մամոնասիրությամբ վարակել է, այդպիսիները անուղակի ձևով սատանային պաշտում են։ Սատանան ոչ միայն ծառայեցրել է մարդկանց իրեն, այլ նաև ստրկացրել է եւ շատ կարևոր լծակ է սա։ Փողի սերը։ Եվ ասեցինք, փողը սովորական մի առարկա չէ, իր մեծ զորություն ունի, մղիչ ուժ ունի, living force։ Կարդանք Տիմոթեոսին գրած նամակից, Պողոս առաքյալը այսպիսի խրատներ է տալիս։ Առաջին նամակն է 6-րդ գլուխ 7-ից 10 համարները։ Վասնզի որևէ բան աշխարհ չբերեցինք։ Եվ հայտնի է, որ չենք կարող որևէ բան մեզ հետ տանել, այդպես է թե չէ։ Հապա կերակուր եւ հանդերձ ունենալով բավականանանք, բայց նրանք, որ հարստանալ կուզեն, կընկնեն փորձության եւ որոգայթի եւ շատ հիմարական ու վնասակար ցանկությունների մեջ, որոնք ավերումի կամ կործանումի մեջ կընկղմեն մարդկանց։ Վասնզի բոլոր չարությունների արմատը ի՞նչն է։ Փողը ոչ, փողասիրությունը, արծաթասիրությունը, որուն մեկ քանիները անznատուր լինելով հավատքից մոլորեցին եւ իրենք շատ ցավերով խոցեցին։ Փողը ինքը իրենից մեղք է, պատասխանը ոչ է։ Հարստությունը մեղք է, պատասխանը ոչ է։ Հարուստ լինելը մեղք է, նորից պատասխանը ոչ է։ Եթե մեկը իր քրտնաջան աշխատանքով հասել է նյութական ստացվածքների, թեև շատերը չեն հավատում այդ բանին, որ ներկա դարում հնարավոր է քրտինքով, քրտնաջան աշխատանքով հասնել որևէ բանի։ Բայց մենք գիտենք մարդկանց, ճանաչում ենք, ովքեր որ իրապես ազնիվ են եւ իրենց աշխատանքով հասել են շատ ու շատ բաների։ Հիմնականում անօրենությունը շատ ավելի տիրապետում է փողի սերն է մեղքը, հարստության մոլուցքն է մեղքը, ամեն միջոցներով եւ միջոցների մեջ տարբերություն չդնելով, միայն թե հարստանան, թալանեն, կողոպտեն, խափեն, արևելահայերենով ասում են քցել, արևմտահայերենով ասում են առավ փախավ, ավանտաջին առավ փախավ։ Ոչ հեռավոր անցյալում Ռուսաստանում մի հանրահայտ օլիգարխ կար, Բորիս Բերեզովսկի, լսել եք, փաստագրական ֆիլմ կար, շատ հետաքրքիր էր։ Չշփոթեք Ռոման Բերեզովսկու հետ, ով որ Հայաստանի ֆուտբոլի հավաքականի հուսալի դարպասապահն էր։ Ուրեմն Բորիս Բերեզովսկին գիտնական էր, մաթեմատիկոս, գիտական աստիճաններ էլ ուներ, բայց մարդը մտածում էր, որ գիտության մեջ լինելով ինքը հարուստ չի կարող ապրել, սակայն իր սրտի մեջ մեծ փափակ կար հարստանալու։ Եվ քանի որ ինքը խելացի էր, խորամանկ եւ նաեւ խարդախ էր, սկսեց առուծախի շատ մեծ բիզնես, այն էր հսկայական քանակությամբ մեքենաների առ ու վաճառք արդ երկրում։
իր արչև նպատակ էր դրել $1 միլիոն հասնել։ Հասավ $1 միլիոն, ասավ եթե այսպես հեշտ է $1 միլիոն աշխատելը, ինչու չհասնեմ $1 միլիարդ։ Եվ շատ կարևոր կապեր ուներ Ռուսաստանի վերին օղակներում, կառավարական օղակներում, մասնավորաբար Ելցինի աղջկա հետ շատ մտերիմ էր, ուրեմն իր նպատակը անպայմանորեն պիտի իրականացներ։ Ջերմերան ձևով էր ուզում հարստանալ, մամոնան իր աստվածներ դարել։ Մամոնա եւ վերջ։ Միլիարդների հասավ, ամենուրեք դղյակներ, տարբեր երկրներում, շքեղ մեքենաներ։ Եվ այդպիսիները որպես կանոն ունենում են շատ թշնամիներ։ Օրերից մի օր իր մեքենան պայթեցրեցին, սակայն մեքենայի մեջ եղող բոլոր անձերը մեռան բացի իրանից։ Ինքը ազատվեց այդ մահափորձից։ Բայց օրերից մի օր իրեն գտան Լոնդոնի իր տան մեջ մեռած վիճակում։ Ասեցին, որ ինքնասպանություն է, բայց իրեն լավ ճանաչողները ասում են, որ նա հնարավոր չի նման բան անի, նրան սպանել են։ Իսկ այդ միլիարդները որտեղ մնացին իր միլիարդները, իր սիրուհիները իրար մեջ բաժանվեցին։ Աստծո խոսքը տեսեք ինչ ասում, Մատթեոս 16:26։ Ինչ կշահի մարդ, եթե ամբողջ աշխարհը վաստակի։ Աշխարհը քոնն է, ամեն բան ունես, եւ իր անձը կորցնի։ Կամ իր անձի համար ինչ ազատ չեք պիտի տա, ինքը փրկության միջոց ինքը կարող է տալ։ Ամբողջ աշխարհը քոնն է։ Եվ ուզում է մարդը փրկվի։ Ասի, որ այս ամբողջ աշխարհից հրաժարվում եմ։ Հնարավոր է որ փրկվի։ Երբեք փրկության մեկ միջոց կա։ Հիսուս Քրիստոսի թանկագին արյունը։ Եթե մեկը հավատքով այդ արյունը չի ստացել որպես իր մեղքերի թողության եւ քավության միջոց, ուրիշ միջոց չկա փրկության։ Տիմոթեոսին գրած առաջին նամակի եւս կարդանք երկու համարներ 6-րդ գլուխ 17-18 համարները։ Այս աշխարհի մեջ հարուստ եղողներին պատվեր տուր, որ չհպարտանան։ Հարստությունը հպարտություն է, չէ՞ բերում։ Դիմացինին անգամ չի ուզում բարևել, ինքը մեծ մարդ է։ Եվ անստույկ հարստության վրա հույսերնին չդնեն, հապա կենթանի Աստծո վրա, որ ամեն բան մեզ առատորեն կտա վայելելու։ Բարի գործեն, բարի գործերով հարստանան, առատաձեռն եւ ուրիշի պիտույքներին հաղորդակից լինեն։ Սուրբ գրքի նկարագրությունով մենք հասկանում ենք, որ երկիր մոլորակի վրա ապրած ամենահարուստ մարդը ով է եղել։ Դավիթ թագավորի որդի Սողոմոնը։ Երրորդ թագավորաց 10-րդ գլխում մանրամասնությամբ նշված է, թե նա ինչերի հասավ, ինչեր ուներ, բայց մի քանի համարներ եկեք կարդանք, իսկ եթե մանրամասը կարող եք տանը կարդալ։ Ուրեմն երրորդ թագավորաց 10-րդ գլուխ նախ 14-ից 16 համարները կարդանք։ Մեկ տարվա մեջ Սողոմոնին եկած ոսկու կշիռը 666 տաղանդ էր։ Մեր իմացած չափորոշիչով 25 տոննա։ Ամեն մեկ տարին 25 տոննա ոսկի։ Առևտուր անողներից եւ վաճառականներից եւ արաբացիների բոլոր թագավորներեն ու երկրի նախարարներին առածից զատ։ Շրջակա ազգերներ, չէ՞։ Տուրք պիտի տային։ Բերում են դրանից զատ 25 տոննա։ Սողոմոն թագավորը կռածով ոսկե 200 վահան շինեց։ Պատկերացնում եք, ոսկին այնքան շատ է, որ կռածո, այսինքն ամեն լեցուն վահան սարքեց։
Ամեն մեկ վահանի համար 600 սիկղ ոսկի գնաց 7.5 pound։ Կրածո ոսկի 300 ասպարալ շինեց, ամեն մեկ ասպարը 3 մնաց ոսկի ծախսվեց դրա վրա, այսինքն հսկայական բաներ, հսկայական, իր հարստությանը չափ չկար, 21-ից 23 համարներն էլ կարդանք, Սողոմոն թագավորի բոլոր խմելիքի ամանները ոսկի էին, Լիբանանի անտառ կոչվող սրահին բոլոր ամանները զուտ ոսկի էին, արծաթ չկար, քանզի արծաթը Սողոմոնի օրերը բանի տեղ չէր համարվում, Վասնզի թագավորը ծովի վրա Քիրամի նավերու հետ Թարսիսի նավեր ուներ, Թարսիսի նավերը 3 տարին անգամ ոսկիով, արծաթով, փողոսկրով եւ կապիկներով ու սիրամարգերով բեռնավորված կգային։ Սողոմոն թագավորը հարստության ու իմաստության կողմանը երկրի բոլոր թագավորներից ամենամեծը եղավ։ Այս հաշվարկները որ արել են, հանգել են այն եզրակացության, որ ներկայիս ամենահարուստները Բեզոս, Մեզոս ոչինչ չեն, ոչինչ չեն, եւ այս անձնավորությունը, սկզբում կարդացինք, չէ, ժողովողի մեջ գրում է, արծաթ սիրողը արծաթից չի կշտանում, թեև մարդիկ կան, որ միայն ադամանդ է իրենց հավաքածը, չէ, արծաթը, որպես խորհրդանիշ, ամեն հարստության մոլուցքը ցավ է, որտեղ այդպիսիները գլխավոր մի խնդիր ունեն առաջնային, ինչպես իրենց հարստությունը պահեն։ Երկրորդ խնդիրը որն է, ինչպես ավելացնեն այդ հարստությունը։ Ուրեմն հարստության մոլուցքը մեղք է, որ մղում է անկուշտ ձևով ավելացնելու։ Եկեք Սողոմոնի գրածներից մի քանի բաներ կարդանք, Ժողովող 5-րդ գլուխ 13-14 համարները։ Արևի տակ տեսա, թե գեշ ցավ մկա, այսինքն այն հարստության, որ իր տիրոջ ձախորդության համար պահված է, մամոնան։ Այդ հարստությունը ձախորդ դիպվածով մը կկորչի, ու ինքը տղա կծնանի եւ անոր ձեռքը բան մը չլար։ Այսինքն հավաքեց, սակայն մի դեպք տեղի ունեցավ եւ ամենը կորցրեց։ Այդպես է։ Սկսած երկրորդ գլխից իր արածների մասին է խոսում։ Երկրորդ գլուխ 10 համար ասում է. Իմ աչքերիցս ոչ մի ցանկություն չարքիլեցի։ Ու իմ սիրտս ամեն տեսակ ուրախությունից զուրկ չթողեցի։ Եթե ներկա դարաշրջանում մեկը ամենազեղ կյանքն է ապրում, ամեն ինչից օգտվում է եւ ինքը կարծում է, որ վայելում է, թող իմանա, որ իր այդպես կոչված վայելքը, այն ինչ որ Սողոմոնը փորձարաբար ունեցավ, ոչինչ է։ Վերջում ինչ գրեց Սողոմոնը, ամեն բան ունայնություն է, ունայնություն ունայնությանց, սուետա սուետ, vanity, դատարկ է, քեզ չի մնում, պիտի գնա քեզանից։ Ամենահարուստը եղավ եւ փորձարաբար այդ ամենը իմացավ։ Բայց նաեւ հետեւյալ խորհուրդն է տալիս, մենք գիտենք, որ այս ամեն բաները Սուրբ Հոգու զորությամբ եւ ներշնչումով է գրված։ Առակաց 23-րդ գլուխ եւ 4 համարը հարուստ լինելու մի աշխատիր, այսինքն մտադրությունը տանտա դիզելու, այդ մոլուցքը, որ երբեք վերջ չունի։ Հարուստ լինելու մի աշխատիր, սա նշանակում է նաև կյանքի նպատակ մի դարձրու։ Քու խորթիցդ ետ կեցիր, աչք պիտի տնկես այն բանի համար, որ ոչինչ է,
Անիկան շուշտ իրեն թևեր կշինե ու արծվի պես օդը կթրջի։ Ասեք տեսնեմ այդպես է թե չէ։ Վստահաբար այդպես է։ Չմոռանանք, այլ կարդացինք։ Այս աշխարհ մերկ ենք եկել եւ աշխարհից ինչպես պիտի գնանք։ Լավագույն դեպքում հանդերձներ հակած պիտի դնեն դագաղի մեջ իջեցնեն գերեզման։ Խելակորույս հարստության ձգտողները անպայմանորեն ագահ են։ Greedy անգլերենով, ժադնի ռուսերեն։ Ավելի, երբեք չի հագենում, վերջ չունի։ Եվ Հիսուս ինչ ասաց, Ղուկաս 12:15։ Զգուշացեք ագահությունից, վասնզի մարդու ստացվածքի ավելացումից կախված չէ իր կյանքը։ Այսինքն, որքան էլ որ ունենա, իր կյանքը չի կարող երկարաձգել։ Եվ պատմեց հետևյալ առակը, շատ համապատասխանող նաև մեր օրերի համար։ Ղուկաս 12:16-21 համարները, մի քանի համար է կարդանք։ Առակ մնել խոսեցավ ասելով. հարուստ մարդու արտերը առատ բերք տվին։ Նա կմտածեր ինք իրեն եւ կսեր. ինչ ունեմ, վասնզի տեղ չունիմ, ուրին բերքս ժողվեմ։ Եվ ասավ. սխալ բան է, որ իր ունեցածը մեծացնի։ Բոլորովին։ Իմ ամբարներս քանդեմ, այլ ավելի մեծը շինեմ եւ հոն ժողովեմ իմ բոլոր բերքերս ու բարիքներս, այստեղ է որ ձախողում կա։ Եվ իմ անձիս ասեմ, ով իմ անձը շատ բարիքներ ունե, շատ տարիների համար ժողված, ծրագրեր է կազմում, չէ, շատ ստացվածք ունի։ Հանք չէ, կեր, խմի, ուրախ եղիր։ Այս սայթակում է ստեղա։ Այլապես, եթե մեկը իր աշխատանքի բերումով հաջողություն ունի, Աստված չի ասում, որ հենց այդտեղ կանի, եթե առաջ գնացիր վերջ։ Չէ, այդպես չի։ Եկեք իրատեսական լինենք։ Բայց Աստված ասավ անոր, անմիտ այս գիշեր հոգիդ քեզ մե պիտի պահանջվի։ Ուստի այն քո պատրաստած բաները, որում պիտի լան, այսպես է անիկա, որ իր անձի համար գանց կդիզե, բայց Աստծո հետ չի հարստանում։ Այսինքն այս անձնավորությունը, որ հարստացել էր եւ ավելի ձգտում ուներ շատ ավելի բաների, միայն իր անձի համար էր։ Իր անձի բարության համար էր։ Պողոս առաքյալը Եփեսացիներին գրած նամակում 5-րդ գլուխ 3-րդ համար գրում է. Ագահության անունը անգամ պետք չէ ձեր մեջ հիշվի։ Պատկերացնում եք եկեղեցու է դիմում գրելով։ Հավանաբար կամ այդպիսիներ կային եկեղեցում եւ ինքը այդ մասին լսել էր, կամ էլ ուղղակի զգուշացնող մի խոսք է, որ ագահության անունը ձեր մեջ չհիշվի։ Կողոսացիս 3:5 ագահությունը կռապաշտություն է, կուրք պաշտել է, մամոնային պաշտել է նշանակում։ Թերևս ոմանց մոտ այն կարծիքը կարող է առաջանալ, որ մեր ամբողջ թիրախը հարստությունն է։ Անմիջապես ասենք, որ այդպիսի մտայնություն չկա, որևէ թիրախ չկա, այլ ամեն կերպով հարստանալու մոլուցքը, ռուսերեն բառ կա ժաժդա, չի դիմանում, ավելի, իր մտքի մեջ։ Բերեզովսկին ասում է, որ միայն 4 ժամ է գիշերը քնում։ Մնացած 20 ժամը ամբողջությամբ իր միտքը տարված էր, ինչ պիտի անի, հաջորդ քայլը ինչպես պիտի անի, ինչպես պիտի ավելացնի։ Ամեն կերպով հարստանալու մոլուցքը, որ անպայմանորեն բերում է ագահության, ծնում է ագահություն։ Հետևաբար, այդպիսիները դառնում են մամոնայի ստրուկը, սա կործանարար է։ Ամովսի մարգարության մեջ այսպիսի համար կա, Ամովս 6-րդ գլուխ 13 համար։
ով ոչինչ բանով ուրախացողներ։ Հիմա մեկը լսի պիտի ասի, ինչ այդ բաները ոչինչ են։ Այո, այս աշխարհի համար դրանք կարևոր բաներ են, սակայն երբ որ Տիրոջ տեսանկյունից ենք նայում, ոչինչ են, անցողիկ են, ժամանակավոր են։ Եկեք կարդանք Մատթեոսի 19-րդ գլխից 23-ից 26 համարները։ Այն ժամանակ Հիսուս իր աշակերտներին ասաց. ճշմարիտ կասեմ ձեզի, հարուստը դժվարավ պիտի մտնե երկնքի թագավորությունը։ Դարձյալ կսեմ ձեզի, դյուրին է, որ ուխտը ասեղի ծակից անցնի, քան թե հարուստը Աստծո թագավորությունը մտնի։ Աշակերտները երբ լսեցին, շատ զարմացան եւ ասին. ուրեմն ով կարող է փրկվել։ Հիսուս նրանց նայելով ասավ. ատիկա մարդկանց կողմանը անկարելի է, բայց Աստծո կողմանը ամեն բան կարելի է։ Արդյոք այս տողերից մենք պիտի հասկանանք, որ ոչ մի հարուստ մարդ չի փրկվելու։ Բոլորովին։ Նրանք ովքեր որ մամոնայի պաշտամունքի մեջ են, այսինքն այն իրենց համար Աստված է, առաջնային է, այս կյանքի նպատակն է, վստահաբար չեն մտնելու։ Բայց մարդիկ ովքեր որ Տիրոջով են հարստացել, տալով են հարստացել։ Գիտեք, նրանք ովքեր որ կծի են, ագահ են, նրանց նշանաբանը որն է։ Եթե բնորոշելի լինեն, ինչպես է մարդ հարստացել, պատասխանը չտալով։ Միայն իրեն։ Բայց նրանք ովքեր որ Տիրոջով են իրենց հարստությունը գտել եւ Տիրոջ համար ծառայեցնում են իր փառքի համար, անշուշտ որ Աստծո մոտ անկարելի ոչինչ չկա, այդպիսիները պիտի մտնեն։ Ուրեմն ոչ թե կյանքի նպատակ, այլ ապրելու միջոց։ Ահա այդպիսին պիտի լինի մարդու ունեցածը, իր հարստությունը, իր գանձերը, ոչ թե կյանքի նպատակ, այլ ապրելու միջոց։ Լավ, գլխավորաբար հավատացյալի համար Սուրբ Գիրքը ինչ է ասում այս առումով։ Շատ հետաքրքիր է, որ աշխարհի ամենահարուստ մարդը, որ նշեցինք, որ փորձառաբար այդ հարստության ունենալը ճաշակել էր, տեսեք ինչ ասում Առակաց 30-րդ գլխում։ Առակաց 30 8 եւ 9 համարները։ Ունայնությունը եւ սուտ խոսք ինձ մե հեռացուր։ Ինձ աղքատություն կամ հարստություն մի տուր։ Իմ սովորական հացովը զիս կերակրե։ Այդքան հարստություն ունի եւ տեսեք ինչ է գրում։ Որպիսի չլա թե կշտանամ ու քեզ ուրանամ ու Տերը ով եմ, չլա թե աղքատանամ ու գողություն ունեմ, եւ իմ Աստծո անունը պարապտեղը բերան սառնեմ։ Հետաքրքիր խոսքեր են, չէ՞։ Ով Տեր, մեր հանապազորդ հացը մեզ այսօր տուր։ Տերունական աղոթք ասում ենք, չէ՞։ Աստված ավելին է տալիս։ Միայն այդքանը չէ, ավելին է տալիս։ Բայց մոլուցքը, այդ ձգտումը ամեն կերպերով հարստանալու ավելի։ Այդ աշխարհի միլիարդատերերը որ կան եւ ամեն տարի հրապարակվում են, թե նրանք որքան դրամագլուխ ունեն, քանի միլիարդ դոլար, գիտեք ինչ մրցակցություն կա նրանց մեջ։ Եթե մեկը 5-րդ տեղում է, անպայմանորեն առաջադրանք է դրված իր առջև, որ 4-րդ տեղը պիտի գա։ Այդպիսին է մրցակցություն եւ թշնամական մրցակցություն։ Տեր Հիսուս Մատթեոս 6-րդ գլուխ եւ 25 համարի մեջ հետեւյալն է ասում. Հոգ մի ունեք ձեր կյանքի համար, ինչ պիտի ուտեք կամ ինչ պիտի խմեք, ոչ էլ ձեր մարմինների համար, թե ինչ պիտի հագնիք, չէ որ կյանքը կերակուրեն ավելի է եւ մարմինը հագուստեն։ Նայեք դաշտի շուշաններին,
եւ թրջուններին, որ Աստված թե հագցնում է, թե կերցնում է, դուք դրանցից շատ ավելի արժեքավոր եք, մի տագնապեք, կոպիտ թող չընչի ես ասածը, ձեզ պատերին մի տվեք, ինչքան որ տրված է, այդքանով բավականացի, ասա փառք ես Տեր, ավելին, կերակուր ու հանդերձ ունենալով բավականացեք, սա չի նշանակում, որ երբ որ Տերը ասում է հոգ մի արեք, մեկը կարող է իր բազմոցի վրա պառկի եւ ասի Աստված ինձ խոստացել է, հոգ մի արա, ես պիտի տամ քեզ, ինչ է սա, սա ծուլությունը արդարացնելու պատճառ է, միջոց է, այս պարագային գիտեք Աստծո խոսքը ինչ է ասում, երկրորդ Թեսաղոնիկեցիս 3-րդ գլուխ եւ 10 համարը, նա որ չի աշխատում, թող չուտի, այս խոսքը Վլադիմիր Իլիչը Լենինը վերցրել է եւ փոխել է եւ ներկայացրել է որպես իր մտքի թռիչքը, ով աշխատի նա կուտի, հա? Աստծո որդիները քանի որ պանդխտության ժամանակ են անցկացնում երկրի վրա, այս ժամանակավոր կյանքը լրացնելուց հետո մենք ուր ենք մտնելու Տիրոջ հանգիստը։ Եվ մեզ համար հրաշալի առիթ է ընձեռված, որ մեր ունեցվածքը երկինքը տանենք, ինչպես Տիրոջ խոսքն է ասում, ձեր գանձերը երկինքը դիզելու։ Ամեն մեկս հանդիսանում ենք Աստծո մեկ տնտեսը, հետևաբար, մեր ստացվածքը, ինչ որ մեզ տրված է, Աստծուն փառք ենք տալիս, պետք է որ մենք իմաստուն ձևով վարվենք, որպես բարի ծառաներ։ Ինչ որ այս կյանքում տրված է, կարողանանք տեղափոխել երկինք։ Եվ մեկը, որ Աստծո խոսքից տեղյակ չէ, դրսից մեկը, ասում է, ինչ է, կարող է պատահի տեղափոխող ընկերությունների եք դիմելու ձեր ունեցած չունեցածը փաթաթեն երկինք տանեք։ Նրանք ովքեր որ Աստծո խոսքին տեղյակ չեն, նրանց հոգևոր ըմբռնողականությունը ինչքան է 0 է, չեն հասկանում։ Որտեվ մեր Տերը հետևյալ պատվիրանն է մեզ տվել։ Մատթեոս 6-րդ գլուխ 19-ից 21 համարները։ Երկրի վրա ձեզ գանձեր մի դիզեք, ուր ցեց ու ժանգը կապականեն, ուր գողերը պատը կծակեն եւ կգողանան, հապա ձեր գանձերը դիզեք երկնքում, ուր ոչ ցեցը, ոչ ժանգը կապական են, ոչ գողերը պատը կծակեն ու կգողանան, քանզի ձեր գանձը ուր որ է, սրտերնիդ այնտեղ է, եթե քու գանձդ համարում ես այստեղ, վստահաբար քու սիրտը դրա մեջ է, այ վտանգը սրա մեջ է, վտանգը սրա մեջ է։ Այստեղ պետք է որ մի աստղանիշ բերենք եւ բացատրություն տանք։ Այս ասած խոսքերը չի նշանակում, որ ընտանիքիդ ապրուստի համար դու մի հոգա։ Մենք երբևէ ծայրահեղ վիճակների մեջ չպիտի հայտնվենք, ինչ որ անհրաժեշտ է ընտանիքիդ բնականon կյանքի համար պարտավոր ես հոգալու, որպես ծնող, որպես տան գլուխը, պարտավոր ես հոգալու, սակայն խուսափիր զեղություններից, եթե ստացվածքը շատ է ու կարող ես քեզ թույլ տալ, խույս տուր այդ բանից, մի արա, մերժիր ցոփ ու շվայտ կյանքը, մանավանդ գիտեք չէ, սոցիալական կարգերում իրենց շքեղություններն են ցույց տալիս մարդկանց զարմացնելու։ Մենք միշտ հիշենք հետևյալը։ Բազմաթիվ Քրիստոսով եղբայրներ եւ քույրեր ունենք աշխարհի տարբեր անկյուններում, ովքեր որ հանապազորդ հացի համար ամեն օր պայքարում են։ Ձեր գանձերը երկնքում դիզեք։ Ինչպես կարող ենք այդ բան անել։ Մասնակից լինենք
Աստծո թագավորության հաստատվելուն։ Սա է Աստծո ամենամեծ գործը այն եղել է անցյալին, ներկայիս եւ մինչեւ Տեր Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստը։ Այն է Քրիստոսի եկեղեցու թիվը լրացնելու համար, որպեսզի Աստծո թագավորությունը գա։ Այսինքն հափշտակությունից հետո նաև 7 տարի երկնքում գառնուկի կոչունքը, որից հետո այդ թագավորությունը տեսանելիորեն հազարամյա երկրի վրա պիտի հաստատվի։ Իսկ որպեսզի այդ բանը տեղի ունենա, պետք է որ մենք մասնակից լինենք փրկության ավետանի տարածմանը։ Հավատքը լսելով է եւ լսելը Աստծո խոսքով է Հռոմեացիս 10-րդ գլուխ եւ 17 համար։ Ինչպես պիտի լսեն, եթե խոսքը իրենց չհասնի։ Ուրեմն պիտի հասնի խոսքի տարածման համար մասնակից եղիր, ժամանակդ ու ջանքդ տրամադրելով։ Աստծո խոսքը ասում է. ձերքիդ եկածը արա։ Ինչով որ կարող ես Տիրոջ գործին մասնակից լինել, եղիր։ Նաև Կորինթացիներին գրած երկրորդ նամակում Պողոս առաքյալը հետևյալն է ասում 9-րդ գլուխ եւ 6-7 համարները։ Բայց սա կասեմ իմացնելով, թե նա որ խնայելով կսերմանի, խնայելով էլ պիտի հնձի։ Նա որ առատությունով կսերմանի, առատությունով էլ պիտի հնձե։ Ամեն մեկը ինչ սրտով որ հոժարի, թող այնպես տա, ոչ թե տրտմությամբ եւ ստիպմամբ։ Տրտմությունը երբ է գալիս մարդկանց մոտ, երբ ստիպում են, երբ դնում են այսքան, երբ որ Տիրոջ խոսքը նոր կտականի շրջանին, այլևս տասանորդ չկա, մաղաքյան հին ուխտի տնտեսությանն է վերաբերում, անկեղծ սրտով, հոժարությամբ, սիրով, վասնզի Աստված հոժարական տվողը կսիրե, բայց կարող է Աստված բոլոր շնորհքներ ձեզի տալ, որպեսզի ամեն բանի մեջ ամեն ատին ձեզի պետք եղած ունենալով բարի գործեք առատությունով։ Այո, մասնակից պիտի լինենք Տիրոջ գործին։ Արդյոք Աստված մեր ունեցածի պետքություն ունի։ Ինքն է տալիս, երկինք ու երկիր իր լիությունով Տիրոջն է, չէ՞։ Սակայն Աստծո գործը առաջանալու համար միջոցներ են պետք։ Եվ Տերը ինքն է ներգործություն անում։ Դա ամբողջությամբ Սուրբ Հոգու գործն է։ Եվ եթե ստիպում լինի, մարդկանց սրտերի մեջ տրտմություն պիտի գա։ Եվ տրտմությամբ տրվածը երբեք օրհնություն չի լինելու։ Այնպես վարվենք, որ երբ որ երկինք մտնենք, ձեռնունայն չմտնենք։ Ինչպես Տիրոջ խոսքն է ասում, մերկ չգտնվենք։ Աշխարհը հարստություն ձեռք բերելու մոլուցքով տարված է։ Իսկ դու Աստծո որդի իմացիր հետևյալը։ Դու ունես հարստություն, որ չի չափվում, որ բոլորովին համեմատության մեջ չես կարող դնել եւ որևէ մեկը չի կարող դնել։ Եվ այդ հարստությունը ինքը Տեր Հիսուս Քրիստոսն է։ Եթե նրան քո կյանքի մեջ ունես, դու աշխարհի ամենահարուստ մարդն ես։ Երբեք նկուն չլնես մարդկանց առջև։ Դու Քրիստոս ունես։ Ասել է թե դու ունես հավիտենական կյանք, դու Քրիստոսի ժառանգակիցն ես։ Այնինչ որ հայր ունի, որդուն տվեց, այնինչ որ որդին ունի, իրեն հավատացողներին տվել է։ Օրհնյալ է իր մեծանունը։ Ամբողջ տիեզերքի մեջ մնայուն հարստությունը Հիսուս Քրիստոս ինքն է։ Իսկ գալիք փառքը, որ մեր մտքերը չունեն կարողությունը
ամբողջությամբ ըմբռնելու, որտեղ միայն շատից քիչը գիտենք, շատից քիչն է որ կարող ենք ներկայացնել, բայց երբ որ կատարյալը գա, շատից քիչը միայն պիտի խափանվի։ Պիտի Տիրոջը ճանաչենք եւ իրեն ճանաչելու յետևից պիտի լինենք։ Շատ հետաքրքիր խոսք է ասում Պողոս առաքյալը Կորինթացիներին գրած երկրորդ նամակում 6-րդ գլուխ եւ 10 համարը հետեւյալն է ասում. Տրտմասների պես ենք, որովհետև կյանքի փորձություններ, ինչքան հարցակումներ կրեց այս եղբայրը, ու միշտ ուրախ ենք, աղքատների պես եւ շատերին հարստացրեցինք, ինչպես Քրիստոսը տալով հարստացրեցինք, բանը չունեցողների պես ու ամեն բան ստացած ենք, գոհունակ սիրտ, որ զարդարում է Աստծուն հավատացողին։ Տերը թող շնորհ անի, որ այսօրվա խոսքը մենք մարսենք եւ մեր կյանքերի մեջ այն գործադրության դնենք։ Կանչված ես ծառայելու Տեր Հիսուսին, ծառայի միջև Տիրոջ հայտնվելը։ Աստված օրհնի բոլորիդ իր խոսքը, հիմա Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը Աստծո ժողովրդի հետ լինի։ Ամեն։ Աշխարհից չունենք ոչինչ, բացի մի տան պարգևից, Հիսուս Տերը տվեց անգի փրկագին սուրբ արյունը, որ կուչ է թանկ դժոխքին սուրբ արյունը, որ կուչ է թանկ դժոխքին, Հիսուս ունեմ, Հիսուս ունեմ, Հիսուս ունեմ երկնքում, Հիսուս ունեմ, Հիսուս ունեմ իմ սրտում, բարձենալու ոչինչ չունենք աշխարհում, ոչ գանձ ունենք, ոչ գոհարներ անհատում, հարցանքը մեր Հիսուսն է Աստծո որդին, որ մեզ տվեց, ուղեգիրը երկնային, որ մեզ տվեց, ուղեգիրը երկնային, Հիսուս ունեմ, Հիսուս ունեմ, Հիսուս ունեմ երկնքում, Հիսուս ունեմ, Հիսուս ունեմ, Հիսուս ունեմ իմ սրտում։ Հիսուս մոլորված, պանդուխներ ենք, այս աշխարհում հղբացած, թող մեզ տանի ճանապարհը Հիսուսին թող միշտ գործի, Աստծո պարգև Սուրբ Հոգին թող միշտ գործի, Աստծո պարգև Սուրբ Հոգին, Հիսուս ունեմ, Հիսուս ունեմ, Հիսուս ունեմ երկնքում, Հիսուս ունեմ, Հիսուս ունեմ, Հիսուս ունեմ իմ սրտում, մենք ծնված ենք, նոր ենք ծնված Հիսուսով, հրկվեցինք նրա տված շնորհով, մենք կյանք ունենք, մենք տուն ունենք երկնքում Հիսուս ունենք, ու հույս ունենք աշխարհում Հիսուս ունենք, ու հույս ունենք աշխարհում, Հիսուս ունեմ, Հիսուս ունեմ, Հիսուս ունեմ երկնքում, Հիսուս ունեմ, Հիսուս ունեմ, Հիսուս ունեմ իմ սրտում։
Հիսուս ունեմ, Հիսուս ունեմ, Հիսուս ունեմ երկնքում, Հիսուս ունեմ, Հիսուս ունեմ, Հիսուս ունեմ